Ուրեմն էմոցիաներս ու ջղայնությունս այնքան շատ ա, որ չկարողացա չանդրադառնամ այս թեմային։ Այսպես, խոսքը վերաբերում է Մարմարիկի դեպքին 2 տարեկան երեխային։ Այս իմ կարծիքով իրավապահ մարմինները քրեական գործ պետք է հարուցեն բոլոր էքստրասենս կոչված խայտառակությունների, այս երևույթների դեմ, առավել եւս այն մի երիտասարդ տղա, կներեք կոպիտ բառերիս համար, դե երիտասարդ տղա չէ, լակոտին առավել եւս, այնց էս թրաշ երեսին, որ սենց փեդերը չոփերն առած դաշտի մեջ վառած ինչ-որ կապիկություններ անում, ապուշություններ, իր մոր հետ միասին ինչ-որ բաներ են անում, նայող են գուշակին, ես չգիտեմ թե ինչեր են անում։ Ես դրա հետ մի երկու անգամ Viber-ով խոսել եմ, երկու բան ասել եմ, ասենք կարայթաբուժման, հա, ու նմանատիպ իրան նման այդ էքստրասենս կոչվածները, սրանց բոլորի վրա կարելի ասել քրեական գործ պետք է հարուցել երեխայի հետ կապված, ով ինչ գիտեր արեց, ով ինչ գիտեց ասեց, ինչ կապիկություններ, ու առաջ անգամ չէ։ Այս տղային առավել ևս որ տեսնում եմ կամ էքստրասենս կոչվածներին խայտառակություն, այսինքն մարդը իր երիտասարդությունը նաև խայտառակում է, ծիծաղում ենք իրա վրա, հիմա էլ մարդկանց զգացմունքների հետ պետք է բոլորին հավաքել այս համակարգից, այս սկսի խայտառակությունը։ Իրականում ինքս էլ մի քանի անգամ երազներ էի տեսել, իմ դեպքում ինձ մոտ ուղղակի աստվածատուր երազ տեսնելու շնորհը շատ է։ Այդ կարա վկայի իմ տղան եւ նաև կարան վկային իմ ֆեյսբուքյան ընկերները, որտեղ նախօրոք շուտ օրեր առաջ արդ մինչև երեխային գտնել, այնտեղ գրել եմ, չէ, ինչ գրել եմ, այդպես եղել է, այս երազով մի քանի անգամ տեսել եմ, որ Հրազդան քաղաքին ծանոթ չեմ, բայց այդ գետը, այդ կամուրջը, այսինքն երեխային որտեղից գտան, լավ է, ես պատմել եմ դա 3 օր առաջ, եւ իմ էջում գրել եմ, որ երեխային ես տեսնում եմ ինչ-որ մի կողմ ընկած, մութ տեղ եւ այլն։ Ասենք իմ երազով գոնե մոտավոր ինչ-որ մի բան ես տեսել եմ, ասել եմ, որը իրական, ինչ ասել եմ, այդպես ստացվեց, բայց ես ոչ էքստրասենս եմ, կապ չունեմ ու անհարմար է, նույնիսկ ծաղրական է, հա, ես հեռու եմ Աստված չանի նման բաներից։ Իսկ իրականում, այո, պետք է քրեական գործ հարուցվի նմանների դեմ, որ ընդհանրապես սրանց մի հատ հավաքեն տանեն, սա խայտառակություն է։ Առավել ևս այդ երիտասարդ, սենց որ նայում եմ, ես իրան Viber-ով մի քանի անգամ ինչ որ պետք է ասել եմ, բայց էլի սենց ինքը իրա դերի մեջ, էլի։ Նյուժելի, ես չեմ հասկանում, հարազատներ, ծանոթները կամ կողքից շատ մարդիկ չեն ասում, տղա ջան, հավաքվի ու գնա, ոչ թե չոփերդ առ ու մարդկանց զգացմունքներդ խաղա։ Ես գիտեմ, մի օր ես սրան դեմ դեմ եմ դուրս գալու, ուրիշ բան ա դուրս գալու, ուրիշ բան ա ստացվելու։